Zinan Shakharayin diabet uni. 20 օրը 1 Աբովյանի պոլիկլինիկա է գնում ինսուլինի հետևից։ Հիմա 2 քարի արանքում է։ Ամենօրյա դեղից հրաժարվի, թե ամեն անգամ պոլիկլինիկա գնալուց կյանքը վտանգի։ 2 շաբթից Հայաստանի բոլոր պոլիկլինիկաները սպասարկում են նաև կորոնավիրուսակիրներին։ Հիմա ես նորից էլի պիտի գամ, բայց ամեն դեպքում փորձել եմ միշտ, ասենք, ինչ որ sense այդ սահմանափակումները, ես ինքս իմ հեռավորությունը պահելով, ինչ որ բաների չհպվելով։ Իսկ պոլիկլինիկայում հակառակը Զինան նկատում է, որ հիմա վերահսկողությունը թուլացել է, չնայած 3 օր է վիրուսակիրներին են ընդունում, բայց բուժ աշխատողները սովորական դիմակով ու սովորական սպիտակ խալաթով են։ Փորձեք այդ հագուստով մի ժամանակ դուք։ Սրանից երևի 25 օր առաջ նորից եկել եմ դեղը ստանալու, եղել է ավելի խիստ։ Եղել է ավելի խիստ։ Գրանցվել եմ պատուհանից, ջերմաչափվել եմ ու ինձ թույլ չեն տվել ներս մտնեմ։ Բոլորը մտել են հերթով, այ հիմա ասենց այսև չի եղել։ Այսօր այս պոլիկլինիկայում երեխաների պատվաստման օր է։ Իսկ այս տղամարդը ինֆեկցիոն հիվանդանոցից է գալիս, կորոնավիրուսով 2 շաբաթ պարկած էր, այնտեղից փաստաթղթերն է բերել։ Հիմա այս պոլիկլինիկան է վերահսկելու նրա առողջացման ընթացքը։ Չեմ էլ իմացել ոնց եմ ընկել, լերի ձեռնոցո, մասկայով, այս գելը մոտս, ալկոհոլ գելը կապ չունի։ Բայց ոս ընկել եմ, ինչ որ մի երեխայի։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցի պոլիկլինիկան կորոնավիրուսակիրների խնդիրներով զբաղվելու արդեն գրեթե 2 ամսվա փորձ ունի։ Սկզբում պոլիկլինիկայի բուժառունների թիվը կտրուկ պակասել էր, մարդիկ խուսափում էին նույնիսկ հերթական պատվաստման համար պոլիկլինիկա գնալ։ Մի պահ քչացա, բայց ամեն դեպքում ես վերջի 2-3 շաբաթվա մեջ նորից ավելացում կա, մենք իրենց համար տարբեր տեսակի կազմակերպել ենք ուրեմն հարթակներ, որպեսի կարողանան եւ հեռախոսազանգ շուրջօրյա եւ Skype-ի եւ Viber-ի տեսքով վիդեո ուրեմն զանգեր հեռահար կոնսուլտացիայի։ Իսկ քրոնիկ հիվանդություններ ունեցողներին հորդորում են պոլիկլինիկա չգնալ, ուշքուրն ինքն է իրենց տները գնում ու դեղերը տանում։ Ոչ մեկ չի կարող պատասխանի, թե որտեղ ավելի շատ ռիսկը, հա, տրանսպորտում, փողոցում, թե պոլիկլինիկայում, բայց այստեղ ամեն տեսակի ուրեմն ախտահանումը եւ բոլոր միջոցները անհատական պաշտպանիչ մենք ունեցել ենք առաջին հենց օրից։ Պոլիկլինիկայի այս հատվածը ամենառիսկայինն է։ Միջանցքի մի կողմում բուժ աշխատողները սովորական դիմակ խալաթով են, այս կողմում կորոնավիրուսի դեմ պաշտպանիչ համազգեստով։ Հայաստանում միակ պոլիկլինիկան է, որտեղ կորոնավիրուսի փորձանմուշներ են վերցում հենց այս սենյակում, թե կորոնավիրուսի թեստավորում է կատարվում եւ օրական միջինում 5-ից 6 դեպք հաստատվում։ Մանկական բուժքույրը 2 ամիս է առաջին գծում է, ասում է զինվոր ենք, վախենալու իրավունք չունենք, շոքին ամբողջ օրը այս հանդերձանքով մնալը ինչ խոսք դժվար է, բայց ավելի դժվար բաներ էլ կան։ Առավել եւս ծանր եմ տանում, երբ որ ինչ-որ հղի կանայք են գալիս, կամ երեխաներ են լինում, կամ մեծահասակներ, որոնք զգում ես, որ չգիտեմ, էլի, բոլորի հետ միանշանակ ապրումներ ունենում ենք, ես այս սենյակից դուրս գալուց հետո լրիվ այլ մարդ եմ։ Եվ, չգիտեմ, ես այստեղ պաշտպանվում եմ ամենաբարձր մակարդակով, եւ ես ինքս ինձանից չեմ վախենում։ Պոլիկլինիկայում կորոնավիրուսով հիվանդների հետ աշխատող բուժանակազմը վերջին անգամ մայիսի 23-ին է վերապատրաստվել։ Գայանե Բալայան, Հովանես Իշխանյան, Հայլուր։